Ես կցանկանայի խոսել այսօրվա հակակոռուպցիոն միջավայրի հիմնական, ուրեմն այսպես, դերակատարների եւ հակակոռուպցիոն հենասյուների մասին փոքրիկ, այսպես, վերլուծական եւ խնդիրներ վերհանելով, որովհետեւ կարծում եմ, որ հակակոռուպցիոն պայքարը դա քաղաքական իշխանությունների կամ պետական մարմինների մենաշնորը չէ, ինչքան էլ քաղաքական կամ լինի, հնարավոր չէ արդյունավետ, ուրեմն, հաղթահարել կոռուպցիոն ռիսկերը, եթե չկա համագործակցություն հասարակական հասարակության հետ, հանձինս քաղաքացիական հասարակության մասնագիտական կազմակերպությունների ամբողջ սպեկտրի հետ. Եթե այդ ուժերը չեն համատեղվում, ուրեմն հակակոռուպցիոն պայքարը արդյունավետ չի կարող լինել, դա եւ վկայում նաեւ միջազգային փորձը, եւ այս առումով, եթե մենք նայում ենք 4 հենասյուները, հակակոռուպցիոն քաղաքականությունների մշակումը, հակակոռուպցիոն կրթությունը, կոռուպցիայի կանխարգելումը, բաժի անխուսափելիության ապահովումը իր բոլոր տարերով, նախնական քննություն, դատախազական հսկողություն, մասնագիտացված դատական իշխանություն, ապա տեսնում ենք, որ այս բոլորը փակում է ամբողջ հակակոռուպցիոն գործունեության սպեկտրը, եւ այս առումով մենք տեղյակ ենք, որ հակակոռուպցիոն քաղաքականությունը մշակվում է յուրաքանչյուր երկրի կառավարության կողմից, մեր երկրում մեր կառավարության կողմից, հանձինս Հայաստանի Հանրապետության արտահայտվածության նախարարության, եւ մենք ունենք նաեւ խորհրդակցական մարմին, հակակոռուպցիոն քաղաքականությունների խորհուրդը, վարչապետի գլխավորությամբ եւ տարբեր պատկան մարմինների եւ քաղաքացիական հասարակության կազմակերպությունների մասնակցությամբ եւ դերակատարությամբ. Արտահայտվածության նախարարությունը միշտ եղել է գործընկեր մեր կազմակերպության կոալիցիայի համար, անկախ թե ով է ղեկավարել արտահայտվածության նախարարությունը. Մեր համար արտահայտվածության նախարարությունը ինստիտուտ է, որի հետ համագործակցում ենք եւ համագործակցելու ենք անկախ անձերից. Իհարկե, մի նախարարի օրոք համագործակցությունը ավելի արդյունավետ է ստացվում, մյուս նախարարի օրոք քիչ արդյունավետ է ստացվում, բայց դրանք ժամանակային գործոններ են, մենք ունենք հետևողականություն եւ մեր առաքելության եւ տեսլականի, ուրեմն, ուղղությամբ հստակ աշխատում ենք եւ գործնություն ենք ծավալում։ Եվ այս առումով ցավալի է նշել, որ այսօր արտահայտվածության նախարարությունը չի ցուցաբերում ներառական մասնակցային մոտեցում մասնագիտական բոլոր կառույցներին, այսինքն չի օգտագործվում բոլոր կառույցների ներուժը հանրային քաղաքականությունների մշակման հարցում, սա կարծում եմ բաց է, որը մենք բարձրաձայնելով հույս ունենք, որ ուշադրությունը կհրավիրենք նախարարության եւ հետայսյուղ ավելի ներառական մասնակցային ոչ խտրական մոտեցում կցուցաբերվի մասնագիտական քաղաքացիական հասարակության կազմակերպությունների նկատմամբ։ Մյուսը հակակոռուպցիոն քաղաքականությունների խորհուրդն է, այստեղ նույնպես մենք լավ ավանդույթ ենք ձևավորել, ինչի էր պետք էս խորհուրդը, այստեղ պետք էր գեներացվել ամբողջ հակակոռուպցիոն միտքը, հնարավորությունները, ներուժը, որպեսզի սատարեր կառավարությունը հակակոռուպցիոն քաղաքականությունների մշակման, բարելավման եւ մշտադիտարկման գործում։ Ցավոք, 2019 թվականից հետո, երբ որ այս նոր խորհուրդը եկավ փոխարինելու նախորդ խորհրդին, նույնպես խտրական մոտեցումներ
նկատվեցին այն հասարակական մասնագիտացված կազմակերպությունների կողմից, ովքեր փոխկապված էին կառավարության հետ, այսինքն միջազգային, այսպես լեզվով ասած, գոնգոների հետ, որոնք փորձեցին իրենց կադրերի միջոցով ազդեցություն ունենալ հակակոռուպցիոն հակականությունների խորհրդում։ Ասեմ ավելին, վարչապետի կողմից մրցույթ հաստատված կարգով մրցույթ հայտարարվեց 5 հասարակական կազմակերպությունների տեղերի համար եւ 10-օրյա ժամկետ համապես։ Ցավոք 11-րդ օրը արտադրության նախարարությունը հաղորդագրություն տարածեց եւ ասեց, որ ժամկետը երկարացվում է, որի լիազորությունը արտադրության նախարարությունը չուներ, քանի որ այդ իրավական ակտը սահմանվել էր վարչապետի կողմից, եւ փաստացի 4 հասարակական կազմակերպություններ ընդհանցակարգային խախտումներով անօրինական կերպով ներառվեցին այդ խորհրդի կազմում։ Իհարկե, մենք դա բարձրաձայնել ենք եւ մեկ հասարակական կազմակերպություն դուրս է եկել դրանից հետո, երեքը շարունակում են մնալ եւ ցավալի է, որ մինչեւ օրս ոչ վարչապետի աշխատակազմի, ոչ վերահսկողական ծառայության, ոչ արտադրության նախարարության կողմից այս խնդիրները չի ուսումնասիրվել եւ սրանց լուծումներ չի տրվել։ Մենք հասկանում ենք, որ մրցույթները պետք է լինեն արդար, հնարավորություններ տրվեն ոչ միայն քաղաքացիական հասարակության առանձին կազմակերպությունների, այլ նաև այդ կազմակերպություններին համախմբող ցանցերին եւ կոալիցիաներին, անկախ նրանից դրանք իրավաբանական առումով գրանցված են, թե ոչ, որովհետև այդպիսի օրենսդրական իմպերատիվ պահանջել չկա։ Սա իր մյուս խնդիրն է, որը կապված է հանրային քաղաքականությունների հետ։ Երկրորդը կոռուպցիայի կանխարգելումը եւ կրթությունը։ Մենք գիտենք, որ այդ իրավասությունները, լիազորությունները իրականացվում է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կողմից։ Առաջինը մեր կազմակերպությունը եւ կոալիցիանը այս հարցերը Հայաստանում բարձրացել դեռևս 2016 թվականին հակակոռուպցիոն խորհրդում, ու շատ զարմանալի էր, որ հասարակության եւ մասնագիտացված քաղաքացիական հասարակության կազմակերպությունները, որոնք իրենց այսպես շատ խորացված համարում են մասնագիտացված կառույցներ, այն ժամանակ ասում էին, որ մեզ պետք չի հակակոռուպցիոն մարմիններ, օրինակ նաև Վրաստանը չունի, այսօր այդ նույն կառույցները դարձել են ջատագով այս մարմինների, նույնիսկ չպատկերացնելով ընդհանուր համակարգը, ուղղակի սևեռվելով առանձին հանգուցային կետերի վրա։ Եվ ցավալի է, որ այն մրցութային կարգը, որ սահմանվել էր, որպեսզի ազնիվ բարեվարք պրոֆեսիոնալ արժանի կադրեր ներգրավել, քաղաքական նկատառումներով այդ համակարգը փոխվեց 2018 թվականի իրադարձություններից հետո ազգային ժողովը, ուրեմն ղեկավարի պաշտոնը զբաղեցնող անձի կողմից, եւ խմբագրությունները, որ այն ժամանակ ազգային ժողովում էին, եկան համաձայնության եւ քաղաքական այսպիսի նշանակումներ արեցին։ Իհարկե Գրեկոյի համապատասխան զեկույցներում դրանք արտացոլվեց, մենք հայտարարություններ ունեցանք, որից հետո իհարկե նորից մրցութային կարգը վերադարձվեց, բայց արդեն նշանակումները քաղաքական կատարվել էին, եւ ցավալի է, որ մի մարմին, որը պետք է զբաղվի հակակոռուպցիոն կրթությամբ եւ կանխարգելմամբ, ինքը ձևավորվում է, ձևավորվել է լուրջ քաղաքական կոռուպցիոն ռիսկերի, ուրեմն, համատեքստում։ Եվ ինչպես մենք կարող ենք ակնկալել այդ մարմնից արդյունավետ եւ անաչառ աշխատանք։ Կարծում եմ, այս պարագայում այս խնդիրները կան, եւ որպեսզի մենք շարունակենք առաջ գնալ, շատ կարեւոր է, որպեսզի բոլորը վայր դնեն լիազորությունները եւ արդար մրցութային
հիմունքներով իրոք պրոֆեսիոնալ բարեբարտ արժանի քաղաքական աֆիլիացիաներ չունեցող կադրեր ներգրավեն, որովհետև այս ամինչը ոչ թե մենք անում ենք օրվա քաղաքական իշխանությունների համար, այլ անում ենք Հայաստանի Հանրապետության համար։ Օրվա քաղաքական իշխանությունները այսօր կան, վաղը այլ իշխանություններ կլինեն, իսկ այս հակակոռուպցիոն համակարգը պետք է մեր պետության համար։ Ինչի է պետք, որտեղ առաջի թիրախում միշտ հակակոռուպցիոն մարմինների օրվա քաղաքական իշխանությունը պետք է լինի, որպեսզի զսպվի այդ իշխանությունը, որպեսզի նրանք որևէ ձևով չհանդգնեն ցուցաբերել կոռուպցիոն վարքագից և կոռուպցիոն ռիսկերով լի գործնություն։ Սա շատ կարևոր է և այսօր մենք բաց պետք է այս մասին խոսենք, որպեսզի հնարավոր լինի նաև բարեփոխումներ իրականացնել։ Մյուս ուղղությունը բաժի անխուսափելիության ապահովման ուղությունն է։ Այդ առումով մենք ունենք նախաքննություն իրականացնող մարմին, որը ունի օպերատիվ հետախուզական լիազորություններ, ասեմ ավելին, երբ որ 2016 թվականին ես հակակոռուպցիոն խորհրդի փակ նիստերում, որտեղ ունենում ենք նախանիստ, հետո նիստ, այդ նախանիստերում ներկայացնում է այդ խնդիրը, նույն ԱԱՀ-ի ոստիկանության բարձրաստիճան պաշտոնյաները այսպես կամահրանքով էին վերաբերվում, ոնց կարելի է օպերատիվ հետախուզական լիազորությունները տալ։ Բայց այո, մեզ պետք է մաքուր կառույցներ, որպեսզի նրանք այսպես ամբողջապես նոր էջից սկսեն այդ պայքարը, և այս առումով մենք մտածում ենք, որ հակակոռուպցիոն կոմիտեի օրենսդրությունը այնպիսին պիտի լինի, որ մրցութային հիմունքներով իրոք նշանակումը արվի, իսկ վարչապետը ունենա ուղղակի ընթացակարգային դեր, հաստատի այդ որոշումը։ Այլապես, եթե վարչապետը նա նշանակում և 3 հոգուց կամ 2 հոգուց ընտրում իր ուզածին, բնականաբար այդ 3 հոգու մեջ միշտ լինելու է իրենց հետ քաղաքական աֆիլիացիաներ ունեցող և իրենց ուզած անձը։ Դրա համար մրցույթի սկզբում մենք այդ հայտարարությամբ հանդես ենք եկել և մենք չենք մասնակցել մրցույթային խորհրդում, և մրցույթային խորհուրդն էլ շղարշային է եղել և ունենք այն, ինչ ունենք։ Եվ հիմա սպասել ավելին այս մարմնից դժվար է, որովհետև իր թիրախում, ինչպես ասացի, պետք է լինի առաջի հերթին կառավարությունը։ Մյուս ուղակը դա հակակոռուպցիոն, այսինքն դատախազությունն է, որը պետք է, այսպես ասենք, իրականացնի համապատասխան հսկողություն այդ մարմնի նկատմամբ, և մյուսը դատական իշխանությունն է։ Իհարկե, այստեղ էլ կան խնդիրներ, նույն ոլորդը համակարգով դատախազի տեղակալը նույնպես վերջի փուլում այսպես առանց մրցակցության ընտրվել, չնայած մրցույթ է եղել հանձնաժողով, բայց վերջի փուլում մենք ունեցել ենք 1 հոգի և այդ 1 հոգին ընտրվել է, նույնպես այս մտավախությունները կան։ Հույս ունենանք գոնե, երբ որ դատական իշխանությունը ձևավորվի, քաղաք հասարակության մասնագիտացած կառույցների այդ բոլոր նկատառումները հաշվի կառնվեն, որպեսզի իրոք մենք ունենանք արդյունավետ և անկախ դատական մասնագիտացված իշխանություն։ Մյուս կարևորագույն խնդիրը կապված է քաղաքացիական հասարակության հետ։ Ես նշեցի, որ շատ կարևոր է, որպեսզի քաղաքացիական հասարակությունը բոլոր կետերի ուժերը մեկտեղվեն, որպեսզի հնարավոր լինի ավելի արդյունավետ պայքար լինի, և կառավարության համար պետք է չլինեն յուրայիններ և ոչ յուրայիններ քաղաքացիական հասարակության սեկտորից, որտեղ քաղաքացիական հասարակությունը
հանրային վերահսկողություն իրականացնող հիմնական իր գործառույթները ունի, ինչպես նաև հանրային քաղաքականությունների մշակմանը իր փորձագիտական աջակցությունը։ Մեր գործնական 15 տարիները կամ այսպես ասեմ 13-14 տարիները հենց ուղղված է եղել, որպեսզի մենք կարողանանք այդ հանրային քաղաքականությունը մշակենք, այն քաղաքականություն, որ այսօր ունենք, վատ թե լավ, այդ համակարգը ստեղծվել է։ Հիմա էլ շատ կարևոր է, որպեսզի մենք իրականացնենք այդ ուրեմն ամեն ինչի մշտատ դիտարկումը, համզինս 19-22 թվականների ռազմավարության, եւ վերջում մի քիչ երկար ստացվեց, բայց կարծում եմ կարևոր ուղերձներ է, որը պետք է գնա եւ քաղաքական իշխանությանը, եւ ընդդիմադիր կուսակցություններին, եւ մասնագիտացված քաղաքացիական հասարակության կազմակերպություններին, ինչպես նաեւ միջազգային կազմակերպություններին, դոնոր կազմակերպություններին։ Ցավալի է, որ այսօր նույնպես դոնոր հանրությունը ունի խտրական վերաբերմունք քաղաքացիական հասարակության տարբեր ուրեմն կազմակերպություններին աջակցելու համար, եւ կարծում եմ այն դոնոր հանրությունը, միջազգային կազմակերպությունները, որոնք ջատագով են մարդու իրավունքների եւ հակախտրականության, պետք է իրենք նույնպես այս ազդակները ստանան։ Իհարկե մենք առանձին հանդիպումների ընթացքում վերջերս ինտենսիվ հանդիպում ենք եւ այս ազդակները փոխանցում ենք, նաեւ մեր զեկույցների տեսքով, մեր հայտարարությունների տեսքով, բայց սա նաեւ առիթ է, որպեսզի ես բարձրաձայնեմ նաեւ այդ խնդիրը, որպեսզի նրանց կողմից նույնպես լինի բալանսավորված մոտեցում եւ ֆինանսավորում քաղաքացիական հասարակության ուրեմն տարբեր թևերին, որովհետեւ քաղաքացիական հասարակության այն կազմակերպությունները, որոնք ինքնիշխան են եւ հայակենտրոն են, իրենք այս փուլում դժվարություններ ունեն, բայց միևնույնն է, այդ դժվարությունները հաղթահարելի են, իսկ այն կազմակերպությունները, որոնք շատ իմ գործընկերը ափսոս էստեղ չի, հիվանդացել է ու բանը օնլայն է հետևում, Մովսես Արիստակեսյան շատ լավ բնորոշում է տվել օլիգոպոլ, ուրեմն քաղաքացիական հասարակության, որովհետև այն արտասահմանյան հիմնադրամները, որոնք ստեղծվել են, այսօր իրենց սատելիտ կազմակերպություններով փորձում են հանրային գիտակցության մեջ ցույց տալ աշխատանք, որի հետ իրենք ընդհանրապես կապ չունեն, օրինակ նույն հակակոռուպցիոն գործնեության։ Ավելին, այդ կազմակերպություններից շատերը պայքարել են, որպեսզի այս հակակոռուպցիոն ինստիտուցիոնալ համակարգը չլինի, եւ մեր հետեւողականության ու ջանքերի շնորհիվ է, որ այսօր կա, ու ես այսօր պատասխանատու հայտարարում եմ, որ մենք տեր ենք նաեւ այդ համակարգին, այո, սխալները շտկելու ենք նաեւ տեր, մշտատ դիտարկելու ենք, որտեղ դա մեր պետության համար է, ոչ թե ինչ-որ հիմնադրամների, քաղաքական այսօրվա կամ վաղվա կամ երեկվա իշխանության, այլ մեր Հայաստանի Հանրապետության համար է, եւ մենք մեր ջանքերը դնելու ենք, որ իրոք ունենանք անկախ եւ արդյունավետ համակարգ։ Ափսոս, սահմանադրական բարեփոխումների մասնագիտացված հանձնաժողովը պատերազմից հետո իր գործնությունը սառեցրեց, եթե կհիշեք, հենց դրանից պատերազմից 3 օր առաջ, սեպտեմբերի 25-ին մենք ներկայացրեցինք հայեցակարգը սահմանադրական բարեփոխումների, որպիսի հակակոռուպցիոն մարմինները սահմանադրաիրավական կարգավիճակ ստանան, որպիսի անկախության բարձր աստիճան ունենան։ Հուսով եմ, որ նոր ձևավորվելիք մասնագիտական հանձնաժողովը այն ժառանգությունը, որը մեզանից ուրեմն կվերցնի, գոնե այդ հարցը կտանի առաջ, որ մենք իրոք ունենանք սահմանադրա իրավական կարգավիճակ, որը անկախության բարձր երաշխիքներ կտա եւ անկախ մարմինների շարքում կթվարկվեն հակակոռուպցիոն մարմինները, հակակոռուպցիոն կոմիտեն ու կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով, ասեմ ավելին, եթե ավելի ցանկությունը մեծ լինի լուրջ
բարեփոխումների, ապա մենք միշտ ասել ենք, որ ունիվերսալ հակակոռուպցիոն մարմինը այլընտրանք չունի իր արդյունավետությամբ, դրա վկայությունը կարող են նախկին խորհրդային երկրներից երկուսը վկայակոչել՝ Լատվիայի և Լիտվայի օրինակը։ Ոչ թե մենք գնանք փորձենք Ուկրաինայի ձախողված փորձ բերենք այստեղ ու փորձենք դա առաջ տանենք, այլ մենք ավելի լավ գնանք Լատվիա, Լիտվիա և հաջողված փորձերը բերենք Հայաստան։ Սա շատ կարևոր է ու այդ գործում իշխանության հետ աֆիլացված արտասահմանյան հիմնադրամները ու սա իրան սատելիտները ավելի քիչ ուրեմն ազդեցություն ունենան։